Մենք ստեղծում ենք միջավայր ապրելու, աշխատելու և լիարժեք հանգստի համար։ Մենք կառուցում ենք թաղամաս, որտեղ յուրաքանչյուր մանրուկ կոչված է դարձնելու մեր բնակիչների առօրյան առավել հարմարավետ։ Ընդարձակ կանաչապատ տարածքներ, մանկական և սպորտային խաղահրապարակներ, ջրավազաններ ու շատրվաններ, հստակ կազմակերպված վերգետնյա և ստորգետնյա ավտոկայանատեղեր, բիզնես կենտրոններ, գեղեցիկ թաղամաս, քաղաքի լավագույն վայրերից մեկում, անհրաժեշտ բոլոր հարմարություններով։